մեր հարցերին չպատասխանելով հանդերձ, նաև մեղադրանքներ է ներկայացրել, այսօր էլ, երեկ էլ խորհրդարանում հնչել են։ Ինչի՞ց է։ Հա։ Հնչել են, որ պաշտպանները անիմաստ միջնորդություններով ձգձգում են դատական պրոցեսը։ Հիմա ես հարց ունեմ ձեզ։ Մենք ենք դատական պրոցեսը ձգձգել։ Բացի նրանից, որ վիրավորական է հնչել թե պաշտպանների, թե մեր հասցեին, նաև ես կարծում եմ վիրավորանքը դատարանի հասցեին, որ դուք անիմաստ միջնորդությունների տեղ եք տալիս։ Միգուցե հղում են արել դատախազների ասածներին, որ ասենք մի քանի նիստ շարունակ նույն տեքստը կարդացել են։ Միգուցե դա են նկատում, չգիտեմ։ Բայց վերագրել են մեզ, ասելով, որ պաշտպանները, գլխավոր դատախազն է ասել, այսօր խորհրդարանում մի ճոխաշրթունք իշխանուհի է ասել, որ մենք անիմաստ միջնորդություններով դատական պրոցեսը ձգձգում ենք։ Այդպես է։ Չէ, հարց եմ տալիս, պատվարժան դատախազ։ Չէ, ես հարցին չեմ պատասխանում։ Չեք պատասխանում, որովհետև այդպես չի։ Ես ուզում եմ արձանագրել հատկապես լրատվամիջոցներին։ 4 անգամ մեր Արթուր Սարգսյան, Իգոր Սարգսյան, Կարո Կումուշյան չեն ներկայացել դատարան, որովհետև պատշաճ կերպով չեն ապահովել իրենց ուղեկցությունը, չեն բերել։ Ուղղակի հետաձգվել են դատերը։ Մեր պաշտպանները 5-6 հոգու պաշտպանություն են հանձնառում, որպեսզի դատական գործընթացը չհետաձգվի, մենք կարողանանք հասնել։ Ես անձնապես հայտարարել եմ, որ մենք շահագրգռված ենք, որ արագ գնա պրոցեսը։ Հիմա գլխավոր դատախազն է հայտարարում, եւ պատգամավորներ ինչ որ անցածն են։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Armat Media AM կայքում։